Շահում Ավսեսյանը գրում է. Խոսակցություն սիրելի հայրենակիցների հետ, իրենց ուզող թեմաների և մտքերի շուրջ։ Իմ կարծիքով բոլոր նմանատիպ մտքերին պետք է հատիկ առ հատիկ անդրադառնալ, որպեսզի մեր քաղաքացիները չմոլորվեն։ Հիմա անցնենք մեր հայրենակիցների հուզումնալից մտքերից մեկի պարզաբանմանը։ Պայմանական խոսում եմ Պողոսի և Սիրանոշի հետ։ Սիրելի եղբայր Պողոս, սիրելի քույր Սիրանոշ, դուք ասում եք. Նիկոլ, մեզ խաղաղությունը պետք, դուր մեզ խաղաղություն։ Ես ինչ բերիր մեր գլխին, սիրերիներս, պատկերացրեք այսպեսի սցենար, ձեր հարևան Պետրոսը ամեն օր քար է շպրտում ձեր տան վրա, մի օր քարով խփում է ձեր տանիքին, և դղրդոցից ձեր երեխաները վախենում են։ Ինչ եք անելու դուք, քանի որ դուք խաղասեր եք, ձեր հարևանին ուղղակի նկատողություն եք անում, ու խնդրում եք էլ նման բան չանել։ Հաջորդ օրը ագրեսիվ Պետրոսը քարով խփում և ջարդում է ձեր պատուհանները, բայց քանի որ դուք չեք ուզում կրվել, մտածում եք դե ոչինչ, ապակե, կփոխենք կանցնի։ Էլի նկատողություն եք անում Պետրոսին, բողոքում եք, ասում եք Պետրոս ջան, քո ուզածը ինչ է։ Պետրոսն ասում է. Ես ուզում եմ ձեր տների միջև եղած ցանկապատը քանդեմ և իրիկունները գամքոն ընջարանում պարկեմ, քո կնոջ հետ, քեզ ու քո երեխաներին էլ ծեծելու եմ ու դուրս վռնդեմ տանից, գնացեք ուր ուզում եք, որից հետո ամեն օր ծեծելու և բռնաբարելու եմ քո կնոջը, վերջում էլ խեղդեմ, որ ձեր տունը մնա ինձ ու իմ երեխաներին։ Ինչ եք անելու դուք, իմ սիրելի Պողոս և Սիրանոշ, համաձայնվելու եք, իհարկե կասեք ոչ։ Հաջորդ օրը Պետրոսը սկսում է քանդել ցանկապատը, մտնում ջարդում է ձեր դուռը և ուզում է ներս մտնել։ Ինչ եք անելու դուք, երբ այս հարցի պատասխանը գտնեք, այն ժամանակ Նիկոլից խաղաղություն պահանջեք, հուսով եմ այս մի հարցի լուծումը գտաք, չէ։ Արդյոք սիրելի հայրենակիցներ, Հայաստանի արժանավոր ժողովրդին, ձեր Արցախի ժողովրդին և աշխարհասփյուռ հայությանը շնորհավորում եմ Հայաստանի անկախության տոնի արդիվ։ Իհարկե, այսօր անկախություն ասելը մեծ լավատեսություն է, դա կարելի ասել ավելորդ շռայլություն է, բայց բոլոր դեպքերում մենք չպետք է մոռանանք մեր բանակի գործած հրաշքները, հերոսությունները և չպետք է անտեսենք այս տոնը, բայց ցավոք սրտի այսօր ապիկար իշխանությունների և պաշտոնապաշտ Նիկոլի պատճառով այս տոնը գրեթե վերածվում է սկի։ Այսօր ինչ էր կատարվում Եռաբլուրում։ Նիկոլ, լսի այդ տղա, քեզ ով է այդ խորհուրդը տալի, որ դու անպայման ներխուժես ընդեղ, եթե քեզ չի ուզում զոհվածի ծնողը տեսնի, դու ինչ իրավունք ունես այդ տղա զոռով գնալ նրա երեխայի գերեզմանին, զոռով կարան հող առնեն, հող գրավեն, գերի վերցնեն, բայց զոռով գերեզման գնալը որն արա, դու ամոթ չունես, էդ ով ա քո խորհրդատուն, դու գիտես, որ քեզնից զզվում են, կանգնեիր մեծահոգաբար, ասեիր, քանի որ ես գիտեմ, որ ինձ չեն ուզում տեսնել ընդեղ, ցավակցեիր զոհվածների հարազատներին, խոնարհումի խոսք ասեիր նահատակների հասցեին, և բավարարվեր դրանով, ինչ պարտադիր էր, որ դու այսօր ոստիկանության այդ ամբողջ գունդը հանել ես տվել, գցել ես զոհվածների մայրերի և հայրերի հետևից, դու հասկանում ես, դու ինչ անպատող գործունեությամբ ես զբաղված, այդ տղա Նիկոլ, այսինքն եթե դու զոհվածին հարգում ես, եթե դու գնում ես նրա գերեզմանի առաջ ձևականորեն խոնարհվես, դու ոնց ես այդ զոհվածի ծնողին բերման ենթարկել տալիս մարմնական վնասվածքներով, սրա տակից դու ոնց ես դուրս գալու, ամոթ արա, ընդդեմ այն օրը մի հատ մուֆլոն երկու տանի իրանց այդ թիմից քպը կոչեցար, ասում է ինչ պարտադիր ա, որ բանը զոհվածների անունները հայտնի դառնան, հլը սրանց վերաբերմունքը զոհվածների ծնողների ինքնազգացողության, նրանց մտորումների նկատմամբ, այն որ դու վաղը մյուս օր ոչ բարով մի հատ անճաշակ աղջիկ քտնես, հետդ պսակվի ու լամուկ ունենաս, արա, ու այն վաղ քո լամուկը հետա անհետ կորի, այն վաղ դու կիմանաս ինչ պարտադիր ա իմանալ զոհվածների անունները, է, և վերջում այդ կարմիր բերետավոր ձյունանուշիկներին, որոնք ժողովրդի առելի զանգված, երբ որ կուտակվում է, դառնում են կուրկուրի ձակ, արա լսեք, ես հո ձեզի շատերին լավ գիտեմ, ձեզից շատերը 80%-ը մինչև ես վերջերս ձեզ ձեր պարգևը վճար ստանալը, գնացել եմ շենքի տակի խանութից պարտքով հաց ու պապիրոզ եմ դեկալ, արա, ես ձեզի լավ գիտեմ շատերից, էլի ստացեք պարգևը վճար, բայց գնացեք սահմանին ծառայեք, ոչ թե մատավ երեխեքին տարեք քաշեք սերի բերան, վերջում էլ եկեք իրանց ծնողներին բերման ենթարկեք, թքեմ ես ձեր երեսին, Նիկոլ, դու այս ամենիչը չես մարսելու, մնացածը կտեսնես, դու կանգնելու ես դատարանի առաջ, անհնարա, դու սա չես մարսելու, դու և հետքո այդ կարմիր գտակավոր ձյունանուշիկները
դրանց ղեկավարող սպայական անձնակազմը այս ամեն ինչը դուք չեք մարսելու։ Բոլորը հաթաթ կանգնելու եք դատարանի առաջ։ Թքեմ ես ձեր երեսին։ Ողջույն սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Քանի որ գիտես, բարևնունե ջան, ես ուզում եմ, ամսի քանիսին եք։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ անդրադառնալ մի խնդրի, որ ցավոք շրջի տարբեր շրջանակներից սկսել են, չգիտեմ իրանց այդ վախից, թե ինչ սարսափանքի մեջ են ընկել, մեկ ասում է գազը կթանգացնեն, մեկ ասում է լույսը կթանգացնեն, մեկ ասում է մեզ կուտեն, կսպանեն, ես կանեն, են կանեն։ Խոսքը վերաբերվում է այն խնդրի մասին, որ 3 օր առաջ ով էր Նենսի Փելոսին։ Նենսի Փելոսին ժամանեց, ես կարող եմ անուն ազգանունը ճիշտ չեմ ասում, բայց դուք ճիշտ հասկացեք, ժամանեց Հայաստան, եւ ես եւ դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կազմակերպեցին Facebook-յան իրենց էջերով հայտարարություններ արին, կազմակերպեցին որոշ քանակությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներով, որոնք ճանապարհի վրա կանգնած դիմավորեցին, ոմանք Ամերիկայի պաշտոնի դիմաց գնացին, իրենց շնորհակալության խոսքը հնչեցրին, եւ այո, որպես սպասված հյուր, շատ ջերմորեն եւ մեծ ոգևորության, մեծ հպարտությամբ ընդունեցինք։ Այդ քաղաքացիներից մեկը ես եմ եղել, որ ներկա եմ եղել այդ ակցիային, ես հպարտ եմ, որ ներկա եմ եղել, ես չեմ վախենում ոչ մեկից, ես չեմ վախենում իմ բարեկամ պետություններից, ճակերտների մեջ, որ այ գազը կթանգացնեն, լույսը կթանգացնեն, թուրքերին քսի կտան, ես կանեն, են կանեն։ Ես շատ մեծ պատասխանատվությամբ եւ հպարտությամբ եմ գտտվել այդտեղ, նախորդ շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին։ Ես ինձ կազմակերպիչ չեմ համարում, ես ինձ համարում եմ անհատական շարքային քաղաքացի, որ շատ բարձր պատասխանատվությամբ եւ շատ մեծ սիրով ներկայա գտնվել այդ ակցիային որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եթե պետք լինի, նաեւ որպես կարող է կազմակերպիչ ընդունել։ Ոնց հարմարա։ Ես այո, այ շատ մեծ պատասխանատվությամբ գտնվել եմ եւ իմ շնորհակալության խոսքս հայտնել եմ մի պարզ պատճառով, որովհետեւ թշնամու սադրանքներից, որ թշնամին դիմեց սադրանքների, հարցակում գործեց Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա, առաջիններից մեկը դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն էր, որ դատապարտեց Ադրբեջանի ագրեսոր արարքին գործողությանը, Ֆրանսիան, Իրանը եւ այլ մի քանի գերհզոր պետություններ։ Իսկ մեր բարեկամ պետությունները ՀԱԲԿ-ը ոչինչ չասեց, լռեց։ ՀԱԲԿ-ից մի քանի պետություն դատապարտեց Հայաստանին, Կրեմլը, Ռուսաստանը չեզոք դիրքում հանգստության կոչեր անում, բայց այդ կոչերին նա ոչ թե պետք է հանգստության կոչ աներ կամ ՀԱԲԿ-ը պետք է խտրականություն դներ, մենակ թողնելով թշնամու հետ իր գործընկերոջը, այլ պետք է ժամ առաջ, քանի որ ՀԱԲԿ-ին պաշտոնապես Հայաստանի Հանրապետությունը դիմել էր, ժամ վարկյան առաջ իր զորքով, իր զենքով եկել էր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները պաշտպանել էր, որովհետև մենք շատ լավ գիտենք, որ ՀԱԲԿ-ը մի հատ, չգիտեմ, Ղազախստան է, որտեղ մի հատ խնդիր առաջացավ, առաջիններից մեկը Հայաստանն էր, որ արձագանքեց իր զորքը ու արգեց։ Չնայած մենք զորքի փառք ու պատի մեր զինվորին, փառք ու պատի մեր բանակին, մեզ ձեզ օգնությունը պետք էլ չի, մեզ ձեր օգնությունը պետք չի, բայց որպես բարեկամ ռազմավարական ընկերներ բարի եղեք, փողը տալու դիմաց զենք տվեք։ Այո, ես շատ մեծ բարձր պատասխանատվությամբ գտնվել եմ Ամերիկայի պասուստվայի դիմաց, մասնակցել եմ այդ ակցիային եւ իմ շնորհակալության
Hoscăs, haitnenem, țahke psacă drele pasos va idimați vorpesc șnor hakaluțion, met, șat, spaseli, spaseli hurin. Aio, bă, nici ce pătianec. Bă, martic, e te data partămen, mes, uzumen, zeh, megnațănen, izmer barecam, petuțiunere, mer razmacan, încărnere pasivuțean mece, ies păti vahena vor ai gază câtangați, nu să câtangați, gidec în jere sunt ani nu liste înți vahenă meic. Ai, când ar avora cociarianii țărjiți azatvele, te sac vor vonți azatvețing. Inși mi te în sarsapa încnerii mei, băi, ți-a vor sărti mei încărnerii mei, ce cane zef sarsapa încnerii mei, etiși mi te în sarsapa încnerii, băi, mă tam, el sranii ținea în tarapele cătorvele vor, na? Hă? Sranițe nean, tarapele, cătorvele vor, na, hinciuri mei că tu bane ca nămane, îți mătați mei că rusa asta ne căremlă cam hapcă, ujă, ha, meni meșkin. E te hapcă ujăni, e te căremlă ujăni, aliev că s-ar să piet ujiți. Ste ca ieri cu tarberac, urema aliev, patata tune na ca, vai, hazar ne reguținem, hantrăm, cu ire de mai der. Pabarabanu hapkir hamar, il duhiruje enkaneruma vor hak petutsyan ankeroj vra hartsakuma gortsum suveren taraskha nerkhujum hartsakuma suveren taraskhi vra ha kamel hapki hamadzyanutsyamb ha yerku tarberaka yerorti chka shat mets patasxanatutsyamb yev shat hpart em vor mastaktsel em ait aktsiayin shnorakalutyun em haytnum aktsiayi kazmakerpichnerin Roman Baghdasaryani ghavoruțiam, e hajortură naiv, și nu ca luțiunem haitnom, operaim, operaim, șarnaz navuri, raparakin, harakis, tarascom, noristens mi-ad, titev acția, cazmacher pișnerin, merg în hatacană, în cesnelu, vera berial hapkin, vor hapki, tehum cer hapke, schale tultave, e et acția iteto, cascadi mod, avacfețing, noriți, merți aparuțiunerov, merți vochciunerov, merți și nora caluțiună, haitnețing, o vei asta la. Peleșiană? Hir nove? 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 Hir Այո, ես հպարտեմ, որ երկու ակցիաներին մասնակցել եմ շատ բարձր հպարտությամբ և պատասխանատվությամբ։ Ուրեմն, թարգեք, այդ սարսափակներ, այդ չգիտեմ, այդ վախի մտնլորդը, ցես դողդողալը, մեզ ես կանեմ, մենք ենք կանեն։ Մենք փոքր պետություն ենք, հասկացանք, բայց որևէ մեծ պետություն թող իրա վրա չվերցնի այնքան, որ կարող է ինչ ուզի ենել անի։ Ոչ մեկը ոչ մի բանը չի կարանի։ Ենենց որ, դա թերեցրեք դեր էտ, գիտեք ինչ, իրերը կոչեք իրենց անունով, լավին ասեք լավը, գնհատեք, շնորհակալություն խոսքը հայտնեք, վատին էլ ասեք, իր վատը և վատ գնհատականը հնչեցրեք։ Իսկ այդ Ռուսաստանի, Հայաստանի Հանրապետության ալիգարխները թող կպնեն իրենց գործերին և իրենց այդ կոչերով մեզ չզարմացնեն։ Ուր է Կարաբա, Տաշիր Սամոյա, Կարեն Կարապետյանը, Ծառուկյան այդ Գագիկը բանը, տենց Կարեմլի շփյոններ կան, մի քանի հոգի տենց ալիգարխներ։ Բա սրանից 5 օր առաջ, մի շաբաթ առաջ, Ադրբեջանը հարցակվել էր Հայաստանի Հանրապետության ձեր հայրենիքի սուվերեն տարածքի վրա Կարեն Կարապետյան, Սամվել Կարապետյան, Դոդի Գագո, ուտեզ մի քանի հոգի ալիգարխներ, ինչու ձեր Facebook-յան էջերում չդատապարտեցիք, ինչու ձեր Facebook-յան էջերում Կոշչարիկ, Հապկին, Պուտինին, Կրեմլին, որպեսզի կանգնի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների պաշտպանության գործին, հա՞, այդ ձեր փողի, ձեր շայի համար այ բոզի տղեք, կներեք, այ անբարոյականի վաստակներ, դուք հայախոս, դուք հայկական
Anon azganunerov, turkitser, turke, gortsakar shpioneri. Duk Hayastani Hanrapetutyunum voch mi heghenakutyun chek vaylum, duk Hayastani Hanrapetutyunum voch mi banek Satkats Aryuts Kshoghi glkhavorutyamb. Satkats Aryuts Kshoghi glkhavorutyamb. Ay phoghi geriner, inch e incha vor Kremlum Rusastana milioner ek ashghatum, milliardner ek ashghatum, ay shpioner. Dzez et incher ek thul tali. Խի է ձեր միլիոնները, ձեր այդ բիզնեսները, հայրենիքից, ձեր ազգանունից, թանգա, հա, ով եք դուք, այ, շիստյոր կեք, արդ ես գան, ձեզ ներում բեկում չկա, ձեզ ներում բեկում չկա, և մենք երեք ականատես եղանք, Կրեմլի Ռուսաստանի, Հերոստալեկները առաջի ալիքը պետական մակարդակով ընդունված, պետական ալիքը ոնց է ադրբեջանամետ քարոշտություն տարածում, ոնց էր ասում, որ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա չի հարձակվել, այլ բատրանից հետո, էլ ինչ ընկեր, էլ ինչ հապկ, էլ ինչ գրազմական գործընկեր, ոնց որ Հայաստանի Հանրապետության առաջին ալիքը, Իրեն է ձեր մի բան թույլ տա, պատկերացնում եք, իշխանությունը դրանից ներ կուրսի չլնի, հա? Պետական ալիքը, առաջի ալիքը, ասում ա, որ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա չի հարձակվել, ու դրանից հետո Տաշիր Սամոն, իր Facebook-յան էջում Սամվել Կարապետյանը գրառում անում, ասում ա, դադարեցրեք հակառուսական բաները, կամ դու ես այդ տղա, որ մի հատ էլ կոչ անես մեզ, ով ես? Բավջե հարց ընտրության իրավունք ունես Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես, ով ես, ով եք դուք, այ շիստյոր կեք, այ ագետներ, ով եք դուք, Ամերիկայի պասոստվայի դեմը հավաքվածներ ջան ձեր ցավը տանեմ, կազմակերպիչներ ջան ձեր ցավը տանեմ, որ կազմակերպել եք, մենք էլ, ես ինքս էլ մեծ հպարտությամբ գտնվել եմ այնտեղ, Շատ էլ ճիշտ եմ արել և հաջորդ օրը նորից ակցիայի համար շնորհակալ եմ, կազմակերպիչներից իմ շնորհակալություն եմ հայտնում, դրանից հետո որ գնացին Կասկադ, նորից մեր ստապ ողջուներով մեր գնահատականի խոսքը հնչեցրեցինք սպասված հյուրին։ Էնենց որ մենք վախենալու ոչ մեկի չունենք և համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը առավել ևս վախենալու, սարսափելու ոչ մեկից չունի։ Իսկ ով որ մտածում է ռուսես կան են կանի, կամ հապկը, Սրանից Էնյան ինչ անի, Սրանից Էնյան ինչ անի։ Այսքանը, հույսով եմ կարողացա ասելիքը զարտահայտվեմ, իսկ ով որ սարսափում ա, թող սարսափի, ով որ սարսափում ա, թող սարսափի, հունից հելած ենք, մի հատ փոքր կայծա մնացել, շատ փոքր կայծա մնացել, գտեք ձեզ, Թուրքի ամենահզոր զենքը Թշնամու, Ադրբեջանու, Հայաստանի Հանրապետության ագետներն են Ռոբերտ Քոչյանի գլխավորությամբ, Սատկած Առուց Քշողի, ամենահզոր զենք Սատկած Առուց Քշողի Ռոբերտ Քոչյանի գլխավորությամբ Հայաստանի Հանրապետության ագետներն են, այդ ալիգարխներ կոչվածները բանը։ Մենք հունից հելած ենք, շատ փոքր չնցին կայծա մնացել, շատ չեք, մի 15-20 հոգի եք, որ Հայաստանի Հանրապետությունը խաղաղվի։ Աստված մեզ հետ ամեն ինչ լավ է լինելու։ Հպարտ եմ և մեծ հպարտությամբ և պատասխանատվությամբ եմ ակցիաներին, ակցիային ներկա եղել։ Եվ Ամերիկայի պասոստվային, և ճանապարհին, դրա հաջորդ օրը Շարնազնավուրի հարակից տարածքում, օպերայի մուտքի մոտ, դրանից հետո, ասա, որտեղ գնացինք։ Դրանից հետո Կասկադում, որ հավաքվեցինք նորից ծավ ողջուններով ողջունեցինք, շատ մեծ պատասխանատվությամբ և հպարտությամբ ներկա եմ գտնվել։ Եվ շնորհակալություն այն քաղաքացիներին,
ով այդ 2 օրվա ակցիաներին կազմակերպված կուլտուրական ներկա գտնվեցին և իրենց ողջունի գնահատականի խոսքը հնչեցրին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների համար մտածող սրտացավ հյուրերի նկատմամբ։ Լավ եղեք, Աստված մեզ հետ։ Այդ մի բան էլ ասեմ, սիրելի ընկերներ, տասնյակ ընկերներ, հարազատներ, արյունակիցներ ունենք առաջնագծում կանգնած, սահմանում կանգնած, բայց որևէ մեկի Facebook-յան էջերում մենք չենք նկատում լուսանկարներ առաջնագծից, առավել ևս ուղիղ եթերներ։ Ես ձեզ ընկերական ախպերական խնդրում եմ, դադարեցրեք ձեր այդ Facebook-յան այդ էջերում լուսանկարները, չգիտեմ, եթե դա սահման առաջնագիծն է, եթե առաջնագիծն է, դադարեցրեք այդ լուսանկարները, առավել ևս ուղիղ եթերները։ Դուք և ձեր կողիները մեղկեք, եթե չեք մտածում ձեր մասին, ձեր կողիների մասին մտածեք։ Այսքան ասում են 44 օրա պատերազմ է թող դաս լինի ձեզ, որ այո, հենց այդ սմարթֆոնը, այդ լուսանկարները, այդ ուղի եթերները շատ վտանգավոր են ձերից սեփական կյանքի համար։ Ձեր այդ նկարները, վիդեոները պահեք, ամեն ինչ ունի իր ժամանակը, ամեն ինչ կպրծնի, կիշնեք ամեն մեկը ձեր գործերով, ձեր տներով, ես էլ ձեզ հետ ամեն ինչ կանեմ, ինչքան ուժ ունեմ, ձեր այդ լուսանկարները, վիդեոները կտեղադրենք Facebook-յան էջերում։ Հիմա մի արեք, դադարեցրեք այդ դվիժենին։ Լավ եղեք, Աստված մեզ հետ, ամեն ինչ լավ է լինելու։